Բարևձեզ, կալայի եթերում կարևորի մասինն է։ Տաղավարում այսօր մեր հյուրն է իրավունքի և արդարության Թաթոյան հիմնադրամի ղեկավար Հայաստանի Հանրապետության մարդիրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը։ Բարևձեզ, պարոն Թաթոյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը Հայաստանին կապող կենսական նշանակության ճանապարհահատվածը, միջազգային կառույցները, տարբեր երկրներ հանդես են գալիս հայտարարություններով, սակայն այս ամենը չի զսպում Ադրբեջանին, դեռ ավելին ինքը գնալով ավելի սանձարձակ են դառնում գործողությունները։ Մյուս կողմից քաղաքակիրթ մարդկությունը, քաղաքակիրթ աշխարը, այսպես որպես գերակա բան, ոչ թե գրել է մարդու իրավունքները, ազատությունները եւ այլն եւ այլն։ Եվ եթե այդ նորմերը աշխատեին, ժամ առաջ ճանապարհը պիտի բացվեր։ Բայց ինչպես տեսնում ենք, 12-րդ օրն է փակի այդ ճանապարհը։ Ինչը կարող է զսպել Ադրբեջանի, եթե ոչ այն բոլոր մեխանիզմներն ու լծակները, որոնք ունի քաղաքակիրթ աշխարը, միջազգային կառույցները։ Իրականում ստեղծված է բարդ իրավիճակ, եւ դա էլ պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանը հետևողական շարունակում է իր քաղաքականությունը, իսկ դա հայատյացության թշնամանքի քաղաքականություն է։ Դա քաղաքականություն է, որը ռազմավարական եւ ռազմավարական նպատակներ ունի ստանալ Արցախը առանց հայերի որպես տարածք եւ դրան հասնել ցանկացած գնով, այդ թվում բնաճնջման, ցանկացած եղանակով հայաթափման, եւ դա ոչ ինչ է, քան ցեղասպան քաղաքականություն պարզապես։ Նրանց քաղաքականությունը անգամ ավելին է գնում։ Մեկ անգամ չէ, որ Ադրբեջանի նախագահը հայտարարել է իր ամենա անգամ հայատյաց ելույթներում հենց Հայաստանի նկատմամբ այդ գիծը կա, որ նրանց ռազմավարական եւ քաղաքական նպատակն է նաեւ Երևանը, մեր Գեղարքունիքի մարզի մեծագույն հատվածը, ինչպես ինքն է ասում Գյուրքչյան, այսպես են անվանում Սևանը իր լեզվով, եւ Սյունիք։ Դրա մասին կան ապացույցներ, ոչ միայն ելույթներ, այլ նաև կան կոնկրետ քարտեզներ, կառավարության պետության կողմից հրապարակված, տպագրված, եւ անգամ իրեն զինվորները, զինված ուժերը, այդ դաստիարակությունը ամբողջը ընդնանում է այդ ճանապարհով։ Իսկ ինչու է Ադրբեջան արավը գնալով արավել սանձարձակ դառնում, որովհետեւ պարզ է, կարծում եմ, պատճառը, գործում է անպատժելիության պայմաններում։ Սանձարձակ լկտի նաև վարկագծով, պահվածքով գործում է անպատժելիության պայմաններում։ Հիմա դուք ճիշտ հարցադրում եք անում, բա լավ, այսքան միջազգային արձագանքներ, կազմակերպություններ եւ այլն, ամեն դեպքում անում են հայտարարություններ, կոչեր, ինչու՞ չի հարցը լուծում ստանում։ Իմ կարծիքով ակնհայտ է, որովհետեւ այդ հայտարարությունները, կոչերը Ադրբեջանի քաղաքականությունը կանխելու զորավորություն չունեն, որովհետև անհրաժեշտ են արավել գործուն միջոցներ, խոսքս վերաբերում է պատասխանատվությանը։ Այստեղ պետք է լինի, իմ կարծիքով, տնտեսական պատասխանատվություն, քաղաքական պատասխանատվություն եւ նաեւ ի վերջո քրեական պատասխանատվություն կամ անձնական պատասխանատվություն։ Անձնական պատասխանատվություն ասելով նկատի ունեմ ոչ միայն այն ռազմական հանցագործներին, ովքեր մարդկանց խոշտանգում էին, տանջում էին, ոչ միայն 44 օրյա պատերազմի ժամանակ, անգամ ապրիլյան պատերազմի ժամանակ 16 թվականի քառորյա դրանից հետո եւ այլն, այս վերջին ընթացքում սեպտեմբերի 13-ի-14-ի, բայց նաեւ իշխանություններին, որովհետեւ այդ հանցանքները, որ ադրբեջանական զինված ուժերը գործել են կամ զինծառայողները գործել են մեր քաղաքացիական անձանց եւ զինվորների նկատմամբ, ոչ թե իրարից վերցված անկախ, մեկը մյուսից անկախ հանցանքներ են, այլ դրանք մեկ միասնական քաղաքականության բաղկացուցիչ մասեր են։ Եվ այդ քաղաքականության, պետական քաղաքականության հետևանքներն են, որը նաև խրախուսվում է անգամ։ Նույնը վերաբերում է նաև իհարկե քաղաքական պատասխանատվությանը, միջազգային նաև քայլերի արդյունքում տնտեսական պատասխանատվությանը։ Հակառակ պարագան չի տալու, չի օգնի, իմ կարծիքով չի ունենալու գործուն ազդեցություն։ Բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ կան նաև իրավիճակներ այդ թվում միջազգային հանրության մեջ, երբ Ադրբեջանի նաև անգամ խրախուսում են։ Օրինակ, ճիշտ է, հենց պատվոճ թե այդ հանցանքների համար էլ խրախուսում են առհասարակի պրև պետություն, դա էլ տնտեսական շահերով է պայմանավորված։ Վերջերս Եվրամիության բարձրաստիճան պաշտոնատար անձ հայտարարեց, որ Ադրբեջանը հուսալի տնտեսական գործընկեր է, ենթադրենք այդ հարցերում։ Դե դա էլ իհարկե թևեր է տալիս Ադրբեջանին։ Պարզ է, որ նրանք էլ ձեռքերը ծալած չեն նստում,
Եվ միջազգային բոլոր կառույցներում ներդրել են իրենց ռեսուրսները, ընդ որում ասեմ ձեզ, այստեղ նաև սկզբունքային հարց կա, որ սա ոչ միայն Ադրբեջանն է, եւ ոչ այնքան անգամ իր ռեսուրսները, որքան Թուրքիան նաև։ Եվ Թուրքիան այն պետությունն է, ով պաշտոնապես ընդունել է իր մասնակցությունը եւ մեծ դերակատարությունը 44-օրյա պատերազմին եւ միջև հիմա էլ նրանք դա շարունակում են։ Խոսենք դիվանագիտական մեր կառույցների աշխատանքի մասին, ինչպես է գնահատում, որովհետեւ ըստ էության միջազգային յուրաքանչյուր արձագանք դե ֆակտո պիտի փորձի կապիտալիզացնել, այսպես ասեմ, հենց դիվանագիտական կորպուսը, ինչպես է գնահատում անցած օրերի ընթացքում արված աշխատանքը։ Գիտեք, շատ կարևոր է, թե մենք դիվանագիտական, այսպես քաղաքական դիվանագիտական ոլորտում եւ նաեւ մարդու իրավունքների ոլորտում ինչ աշխատանքներ ենք տանում եւ սրանք ինչ կերպ են իրար հետ կապվում, սինխրոն արվում։ Օրինակ, իմ կարծիքով մենք այստեղ ունենք կազմակերպված աշխատանքի խնդիր, որովհետեւ տեսեք, մենք Ադրբեջանը որքան խելացի է մտածել։ Իրենք փակեցին ճանապարհը իրենց այսպես կոչված ակտիվիստների միջոցով, ակնհայտ էր կառավարություններ։ Փակեց ճանապարհը, ապահովեց լայն լուսաբանում, միակողմանի, միայն իրենց լրատվամիջոցներով։ Մեր լրատվամիջոցները ոչ հայկական, ոչ այստեղից, ոչ Արցախից չունեին հնարավորություն գնալու այնտեղ։ Միակողմանի լուսաբանում էր գնում իրադարձությունների մարդկային կողմներ ապահովում, որին հաջորդում են քաղաքական, դիվանագիտական, տարբեր նաև ռազմական ոլորտի հայտարարություններ։ Իսկ մենք, օրինակ, իմ կարծիքով պետք է լայնածավալ, լավ իմաստով, մեծ ձեռնտու իմաստով քարոշչական աշխատանք տանեինք, ոչ թե հորինված փաստերով, որովհետև տեսեք, Ադրբեջան անգամ կեղծիքները դարձնում է, հորինում է, ասես չեղած տեղից իր համար հորինում է փաստեր եւ դարձնում է նյութ։ Իսկ մենք տեսեք, որքան պատմություններ անհատական, ընտանիքներ բաժանված իրարից, հիվանդություն, մարդիկ հիվանդ են, չեն կարողանում բժշկական օգնություն ստանալ, մեկի ազգականն է մահամերձ եւ այլն, մեկի երեխան է մնացել միտեղ։ Մահվան դեպքեր եւս ունացան կա։ Այո, տեսեք, որքան շատ են այս փաստերը։ Բնականաբար սա պետք է լայնածավալ կազմակերպված աշխատանք տարվեր, որ այս պատմությունները ոչ թե մենք խոսենք ընդհանուր հայտարարություններով, օրինակ 120 000-ից մարդը ավել շրջափակման մեջ է, կամ 15 կամ մարդիկ կան հիվանդանոցի կարիք ունեն, դա հասկանում եք, այնքան էլ չի ունենում այն էֆեկտը, որովհետև մենք պետք է անհատականացված մարդկային կողմը շատ ցույց տանք։ Իհարկե այս հարցը չթվա, թե միամտաբար մենք մտածում ենք, թե սա միայն մարդասիրական հարց է եւ վերջ։ Պարզ է, որ Ադրբեջանն այստեղ ունի լայն ռազմաքաղաքական նպատակներ, ինչպես սկզում արդեն ասացինք, Արցախի հետ կապված, հայաթափել, իր բնաջնջել եւ այլն, Արցախի տարածքը ստանալ առանց հայերի, այդ ու՞նև Հայաստանին, ինչու՞ չէ։ Եվ դա նրանք հիմա անում են հումանիտար աղետ ստեղծելու ճանապարհով, փոխել են տակտիկան, անում են այսպես, եթե նախկինում օրինակ մի քանի ամիս առաջ անում էին զինվորների միջոցով, կրակոցներով, ռազմական ավելի շատ ուժ էին ցուցադրում, նույն փարուխի դեպքերը եւ այլն, հիմա դասեք ինչ են անում, իբր այսպես փափուկ ուժնել են օգտագործում քաղաքացիական անձանց եւ փորձում են այդպես սպիտակ փափուկներ կանալ նաեւ աշխարհին։ Եվ այս ամենը բնականաբար պետք է հետո նաեւ կենսագործվի դիվանագիտական ու քաղաքական աշխատանքում բնականաբար։ Այն, որ մարդասիրական կողմը մենք պետք է ցույց տանք, շեշտադրենք մարդկային կողմը, դա անչափ կարևոր է։ Բայց մենք այս պետք է նաեւ գիտակցենք, ինձ թվում է նաեւ կա այդ գիտակցումն ու հույս ունեմ, որ կա նաև այն միջազգային կառույցներում պարզապես քաղաքական պատճառներով չեն արձագանքում, որ իրականում այստեղ Ադրբեջանի նպատակը բոլորովին այլ է, մենք այդ ապացույցները պետք է ցույց տանք։ Եվ իհարկե մեզ մոտ պետք է, գիտեք, հանրային լայն դիսկուրս առաջանա, այսինքն մարդիկ, մեր հայրենակիցները գիտակցեն, որ այնինչ հիմա տեղի ունենում Արցախում, դա միայն Արցախի նկատմամբ չէ մեկուսի, որպես այդպիսի, դա նաև Հայաստանի դեմ է։ Հիմա տեսեք, եկեք նայենք Հայաստանի դեմ դրանց ձեռնարկած քայլերը։ Մենք էլ ենք ունեցել ճանապարհների ապաշարժ, այսին շրջափակում փակել են ճանապարհներ, գյուղեր մեկուսացրել են Սյունիքի մարզում, չէ՞։ Մենք ունենք այնտեղ, հիմա տեսեք Սյունիքում, ես ես վերջերս էի այցելել, ես սարսափելի վիճակ է, ինչ անվտանգության տեսանկյունից։ Ոչ միայն մենք ունենք արդեն գյուղերի տարածքներում կոնկրետ նստած ադրբեջանական զինծառայողներ, բայց նաև մենք ունենք նաև նրանք ջրային աղբյուրներին են, ռեսուրսներին են տիրապետում, ոչ միայն հեկերի նկատմամբ, հրդ այլ ազգային անվտանգության լրջագույն խնդիր է, հեկերի նկատմամբ հենց գերիշխող դիտքերում անմիջապես անգամ մի քանի 100 մետրի վրա նստած են, բայց
նաև փոչամբարը, օրինակ կապանի գեղանուշ փոչամբարը, որը շարսափելի վտանգավոր է, նրանք անմիջապես դրա վերևն են։ Ճանապարհներն են վերահսկողության ներքո, Գեղարքունիքում, Թեսյունիքում մենք ունենք արդեն գյուղեր, որտեղ մարդ չի ապրում, այսինքն ուրվական գյուղերի ենք վերածվել։ Ակնհայտ չի, որ սա նրանց նույն ձեռագիրն է, նույն քաղաքականությունն է, եւ մենք, եթե սա չգիտակցեցինք, որ մենք վեր ազգային, այս վեր քաղաքական է այս խնդիրը եւ ազգային վեր քաղաքական նկատի ունեմ այս կամ այն կուսակցական քաղաքականացված շահերով պայմանավորված չէ։ Դե Ադրբեջանն իհարկե անում է իր քաղաքական նպատակները մեծագույնս հետապնդում է։ Բայց մեր հայրենակիցներն է պետք է սա գիտակցեն, որովհետեւ գիտեք, այս արհավիրքը չի հարցնելու դու այստեղից ես, այնտեղից ես, այս հայացքը ունես, այն հայացքը ունես։ Նկատում եք անտարբերություն հանրության շրջանակում կամ այլ դրամատուրգ, ոչ միայն իշխանությունների։ Ոչ թե անտարբերություն, իմ կարծիքով այստեղ նաև չի ձևավորվում մարդկանց մեջ, իմ կարծիքով պատշաճ աշխատանքներ չեն տարվում, որ գիտեք, ես չեմ ասում, որ մարդիկ ամեն օր քնեն, արթնանան, ապրեն, դա էլ ծայրահեղություն է, անընդհատ վախերի մեջ կամ բոլորով գնանք հասնենք Սյունիք, օրինակ, դա էլ, բայց պետք է այդ գիտակցումը ի վերջո լինի, որ հիմա այնիշ կատարվում է Արցախի նկատմամբ, նաև Հայաստանի, ոչ թե այնտեղ ունենք 120 000-ից ավել մարդ, այսպես մեկ էլ ինչ-որ մարդիկ էլ բարեկամ չունեն, Արցախ չեն գնացել եւ այլն, հանգիստ ապրեն իրանց համար, ոչ, սա բոլորիս մեր երկրի, Հայաստանի եւ Արցախի առասարակ հայկականության դեմ ուղղված է, ակնհայտ է։ Դրա համար մենք պետք է մեր պետությունը այս, հա, մեկ էլ մի բան, գիտեք, շատ է խոսում պետության պատասխանատվության մասին։ Այստեղ Հայաստանի պետությունը ունի մեծագույն պատասխանատվություն ապահովելու համար, հնարավորինս անելու, այսպես ասեմ, Արցախի ժողովրդի անվտանգության, Հայաստանի ժողովրդի, առհասարակ մեր ժողովրդի անվտանգության, որտեղ Արցախը, Արցախի ժողովուրդը մեր հայ ժողովրդի բաղկացուցիչ մասն է։ Ասում են խաղապահներն են պատասխանատու, ընդ որում ամենաբարձր մակարդակը բոլորը։ Մենք որքան էլ նայեք, մենք կարող ենք անընդհատ պատասխանատուներ գտնել, ճիշտ է, ասենք, այո, հիմա ես հասկանում եմ, որ այս կամ այն երկիրը ունի իր պատասխանատվությունը, նայիր։ Մենք անընդհատ էլ կարող ենք գտնել կողմեր, որ ասենք, գիտեք, հիմա սա պետք է պատասխանատու լինի, հիմա նայե, դու ինչ չարեցիր սա, դա, բայց մենք պետք է հասկանանք առաջինը, մենք ինքներս ո՞նց ենք կատարում մեր անելիքը։ Համախմբել ենք, օրինակ, ամբողջ հանրային ռեսուրսը։ Այսօր տեսեք ինչ է երկրում կատարվում։ Պարակտվածություն է համատարած։ Մեկը միտեղ գնում է, ասում է, հա, եթե ես մեկ անդեղը ես չեմ գա, այն մեկը իրարից անգամ ընտանիքներ չեն խոսում, բաժանված, միչև հիմա էլ անգամ։ Այսինքն դուք տեսեք, այս պայմաններում, երբ չկա համախմբվածություն, այս պարակտվածության պայմաններում է, պարզ չէ, որ սա նվեր է Ադրբեջանի, Թուրքիայի եւ առասարակ, որովհետեւ չկա այդ համախմբումը եւ սա շատ վատ է, օրինակ համերաշխությունը ներքին չկա։ Լավ, դուք ունեցեք, ես անգամ հիմա ուզում եմ, տեսեք, մտադրված չեմ ասում միասնականություն, որովհետեւ դու կարող ես դու ուրիշ հայացք ունենալ, բայց ներքին համերաշխություն պետք է լինի կոնկրետ նպատակի հետ կապված։ Եվ մենք այսօր հանրային դիսկուրսը եթե նայում ենք, ցավոք սրտի այդ պարակտվածությունը, ասենց կարմիր թելով սկզբից մինչև վերջ անցնում է, դրա համար իսկ մեզ անհրաժեշտ է հիմա դրա վերացում։ Ինչի՞ է նաև ասում, որ Հայաստանի Հանրապետության ուղիղ պարտավորությունն է այս սրանք վերացնել, այս ամենը սրանք չպետք լինեն, որ մենք կարողանանք մեր այս մոլախոտ երևույթներից, որոնք մեզ խանգարում են զարգանալու, ձերբազատվել։ Ել չասեմ, որ մենք պետք է հլա այդ համախմբումը, համերաշխությունը մի կողմ, բայց դա կենսական է, բայց նաև հեղած փաստերը, արձանագրումները, բոլորը, պատմությունները հրապարակել, տարածել տարբեր հարթակներով եւ այլն, որ դա չստացվի ֆրագմենտալ, մենք էպիզոդիկ այս կամ այն հարցով զբաղվում իրականացում ենք։ Մենք պարբերաբար պատերազմից հետո, գուցե նաեւ հենց պատերազմին բախվում ենք պարբերաբար հետևանքների ու հետո երկիրը, իշխանությունները սկսում են այդ հետևանքները հաղթահարել։ Ինչու է այդպես, ինչու ենք անպատրաստ։ Այն, որ անակնկալ էր մեզ համար, որ Ադրբեջանը կարող էր փակել այդ ճանապարհը, սա չափազանց միամտություն է, մտածել, որ անակնկալ էր, կարծել, որ վաղը կրկին գազաֆիկացման խնդրի առաջ չեն կանգնի արցախցիները, սա ևս միամտություն է։ Այլընտրանքային ճանապարհ պիտի լիներ, պատերազմից հետո պիտի այդ քայլերը ձեռնարկվեն։ Ինչու ենք մենք պարբերաբար բախվում հետևանքների ու փորձում այսպես հաղթահարել, որը մեծ դժվարությամբ ու անասելի ջանքերով։ Իհարկե, անգամ ծիծաղալու, եթե ասենք, որ գիտեք ինչ կա, մենք չենք սպասում, որ Ադրբեջանը կարող է այս քայլը գնալ։ Բնական է, ես չգիտեմ, ով կարող է, չեմ կարծում կգտնվի մի մարդ, որ այդպես կմտածի կամ
Դա ինչ անիրատեսական է պատկերացում պետք է լինի, որ մտածի որ դա նման բան չէր լինի։ Հիմա Ադրբեջան այսօր ընդ որում մեկ անգամ Լաչինի ճանապարհը, այն ու Լաչինը Բերձորը այսպես այդ միջանցքը փակեց, տեսավ ձերքից գալիս է։ Երկրորդ անգամ, որտեղ մի քան նորից էլի փակել էր, չէ՞, էլի այդ այդպես կոչված այդ ակտիվիստների մեջ։ Գնալով կատարելագործեց։ Այո, եւ ավելի հանդարտակ է դառնում։ Հիմա նա օրինակ Հայաստանի այդ ադրբեջանական զինված ուժերը, զինված ծառայողները Հայաստանի հետ կապված, օրինակ սահմանային այդ հատվածներում այնպիսի վայրերում են, որ ամբողջ օրինակ Կապան, Գորիս, Գեղարքունիքը, Ջերմուկը ափի մեջ, այսպես ոնց որ բարձրից նստած ափի մեջ պատկերացնում են մեր տարածքները, մեր գյուղերը, մեր գյուղերի համայնքների միջև ճանապարհներին են այնպիսի կենսական, որ եթե փակեցին, ասենք օրինակ, մի 5-6 գյուղ կարող է միանգամից կտրվել ամբողջական արտաքին աշխարհից։ Եվ դա նրանք տեսել են, որ կարողանում են անել եւ մնում են էլի, ինչքան էլ տեսեք միջազգային հանրությունը արձակ, քանի որ իրենք լավ աշխատում են այդ պատասխանատվության սանկցիաների չկիրառության հետ կապված, հակազդում են կամ այսպես սանձարձակ են դառնում, ավելին են սկսում անել։ Եվ մենք պետք է միշտ այս գիտակցումով լինենք։ Գիտեք, շատ է այդպես խոսում, չէ՞, այդ խաղաղության մասին եւ այլն։ Քեզում հատուկ նշել, որ մենք խաղաղասեր ինքներս խաղաղության արժեքը գիտակցող ժողովուրդ ենք, ճիշտ է։ Մենք Հայաստանցին, մեր հայերի հետ ապրող նաև այն մեր ազգային փոքրամասնությունները, ովքեր մեր հետ կրվել են, պայքարել են, զոհվել են մեր հայրենիքի համար, նրանք բոլորս միասին մենք խաղաղության գինը քաջ գիտակցում ենք։ Բայց մենք պետք է հասկանանք, որ մենք գործ ունենք մի պետության հետ, ով նպատակ ունի բնաջնջել մեր երկիրը, բնաջնջել, վերացնել, պայքարել, ցեղասպան քաղաքականություն իրականացնել, եւ նա այդ երկիրը օգտագործում է խաղաղության շղարշը արտաքին աշխարհին թմբրեցնելու կամ իր քարոզը անելու համար, ներկայանալու որպես խաղաղասեր, սպիտակ, փափուկ, այդպես։ Դրա համար մեզ այստեղ նաև փրկության նման կամ շատ կարևոր են փաստեր անդդ խախտումների։ Օրինակ ես ինքս ինչի անում, միշտ միջազգային կազմակերպությունները ինձ հարցը նույն հարցադրումը անում են եւ հիմա էլ ասում են՝ բալավ, դուք ի վերջո երկու երկրներ ապրում են համատեղ, կողք կողքի ներողություն հարևաններ, դե հիմա ամբողջ դարեդար ոչ ենք ճշտամի մնալու։ Ինչ որ մի լուծում պետք լինի, ես ասում շատ լավ, սա էլ հիմա հո բնակարան չի, ոչ վաճառ են գնանք, հա, մենք էլ ապրում ենք, մեր հայրենիքն է, բայց գիտեք, ես ասում դուք չպետք է, դուք պետք է գիտակցեք, որ դուք այդ թշնամանքը ավելի խրախուսում եք, եթե դուք նրանց նկատմամբ պատժամիջոցներ չեք կիրառում սանկցիաներ, եթե դուք ուզում եք վերացվի, ուզում եք խաղաղություն լինի այս տարածաշրջանում, ապա նրանք պետք է սանձեն, հիմա եւ օրինակը վերում են մեկ-մեկ համատում են, օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի հետ, ասում են, բա Գերմանիան ու Ֆրանսիան ինչպես են հիմա ապրում, շատ ներողություն Գերմանիայի այն ժամանակվա իշխանությունների ինչ դաժան պատիժների ենթարկվեցին, չէ, եւ անգամ հատուցումներ էին երկար ժամանակ, միջով այս մարտի գիտեմ Եվրոպայում, ովքեր սերունդներով այսպես հատուցում են ստանում այդ պատերազմի հետևանքների համար, այստեղ ինչ ունենք, մաքուր խրախուսում ունենք բոլոր հանցանքների, դե դրա համար էլ այսպես է ստացվում։ Հիմա մենք պետք է սա միշտ նկատի ունենանք եւ թույլ չտանք, որ Ադրբեջանը նախ մեզ թմրեցնեն խաղաղասիրական այդ խաղաղարարության կոչերով, գիտեք, եւ մենք միշտ պատրաստ լինենք, մենք միշտ մեր մտքի մեջ ունենանք, որ մեր կողքը ապրում է մի երկիր, որը ցավոք սրտի, հիմա այդպես է ստացվել, երկու մեր հարևանները այնպիսի պետություններ են, որոնք մեզ համարում են ողերիմ թշնամիներ, եւ ոչ միայն համարում են պարզապես, այլ նպատակ ունեն ոչնչացնելու, անգամ այս վերջերս հարցում չէ հրապարակվեց, Ադրբեջանի ժողովրդի անգամ ճնշող մեծամասնությունը չի պատկերացնում մեզ իրենց հետ համատեղ ապրելը, բայց սա ի՞նչ հետևանքն է։ Ես գիտեք, այսպես մի բան էլ կա կարևոր, մենք չենք թիրախավորում մարդկանց, չէ՞, իրենք թիրախավորում են, իրենք հայի նկատմամբ, տեսակի նկատմամբ ապելություն են զարգացնում իշխանությունները, դաներ շարունակ, մենք ի՞նչ ենք անում, օրինակ ես իմ հայտարարություններում էլ միշտ թիրախավորում եմ իրենց իշխանություններին եւ իրենց զինված ուժերը, որովհետեւ նրանք են ամբողջը գործադրողը, կատարողը, եւ Ադրբեջանի իշխանությունների համար այսօր հային սպանելը, հայատյացությունը դարձել է ներքին քաղաքական գործիք, դա խրախուսելը, դա նրանց այսպես ստեղծել են արտաքին թշնամու կերպարը եւ շեղում են նաեւ իրենց ժողովրդին այդ արտաքին թշնամու այդ վախեցնելով, այդ կերպարով, պատերազմով եւ այլն, դրա համար սա նրանց քաղաքական գործիքն է նաեւ ներքին, ասենք նրանք չեն հրաժարվելու այս քաղաքականությունից, այս իշխանությունից։ Պարոն Թաթան, փակուղի է ստացվում, Ադրբեջանը ասում է հիմա իրենց շրջանակներից, որ մենք չենք փակել ճանապարհը, ռուս խաղաղապահներն են փակել,
Փաշինյանը ամբողջ պատասխանատվությունը նաև կառավարության նիստում դրեց ռուս խաղաղապահների վրա, ռուսական կողմից արձագանքը ճուշացավ, որ խաղաղապահները կատարում են իրենց պարտականությունները, ունենք մենք այլևս գործիքներ, թե սպառել ենք բոլոր հնարավորությունները եւ այս փակուղից ելքը ո՞րն է։ Դեք, նախ առաջինը մենք երբեք չպետք է անենք այնպիսի քայլեր, որոնք մեզ կտանեն կգցեն աշխարհակահաղական խաղերի մեջ եւ կդարձնեն աշխարհակահաղական շահերի գերին, այսպես ասած։ Հատկապես փոքր պետությունների համար շատ կարևոր է աշխատել միջազգային մեխանիզմներով։ Եվ միջազգային մեխանիզմները նաև հենց օգնում են կամ կարևոր են փոքր պետությունների համար, որ դու կարողանաս զերծ մնալ այդ աստիճան աշխարհակահաղական, իհարկե նաև չի ամբողջությամբ բացառել, բայց գոնե հնարավորես ապահովագրես քեզ։ Օրինակ, ժամանակին երբ հիմա էլ հրապարակում ենք Փաստերսյունիքում, Գեղարքունիքում, խախտումների մասին, խնդիրների մասին, ադրբեջանական հանցավոր արարքների եւ այլն, հիմա դուք ո՞նց կպատկերացնեք արդյունավետ պայքար դրսում, երբ մի կողմը ներկայացնում է փաստեր, ասում է խախտումներ են արել, հանցանքներ են գործել եւ այլն, մեկ էլ այդ նույն երկրից հայտնվում է պաշտոնյա, ասում է, չէ, դա ադրբեջանական տարածք է, իրենք եկել են իրենց տարածքներում նստած են, ոչինչ չեն կարողանալ։ Դա պարզ չի, որ սա նվեր է Ադրբեջանի համար, կամ սա առնվազն ջախջախում է քո այս փաստը։ Հիմա մենք պետք է ճիշտ թիրախներ ընտրենք, օրինակ, եւ դրա համար ես օրինակ ինքս հիմա էլ ես չեմ հրաժարվել այդ գաղափարից, որ մեզ պետք է ապառազմականացված գոտի, եւ աշխարհում կան շատ այդպիսի։ Օրինակ, եթե Հայաստանը վերցնենք, հետարքի շատ փորձ կա Եթովպիայի, նո Բոսնիայի հետ կապված էլ կա, բայց հիմա բերեմ Եթովպիայի եւ Էրիթրեայի դեպքը, որտեղ ապառազմականացված գոտու հետ կապված ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչի բառերն էինք մենք գտել հանել, որ ասում է գնացել էր այնտեղ IT եւ ասում էր, որ երկրների մարդկանց բնականոն կյանքը վերականգնելու համար չպետք է պարտիկ պարտավոր չեն սպասել, մինչև երկու երկրների քաղաքական հարաբերությունները կկարգավորվեն։ Ասում է, դու ռազմական ուժերդ հերացրու, զինված ուժերդ, այս մարդիկ շնչելու հնարավորություն ունենան ապրեն։ Հետո դու գնա բանակցի, ավելին ՄԱԿ-ի հատուկ բարձրաստիճան ներկայացուցիչը այդտեղ իր զեկույցում նշել էր, որ այն, որ այս զինված ուժերը այստեղից հեռանում են եւ մարդկանց կյանքի պայմաններ են ստեղծում նորմալ քաղաքացիական բնակության, չի նշանակում, որ դու դրանով սահմանես որոշում արդեն, այսինքն որ այն մյուս կողմը նկատի ունենա, դու գնա ինչ կոնզումես սահմանային հարցերի հետ բանակցի, բայց դու զինված ուժերը հերոտ ար, որ մենք կարողանանք այս մարտի կարողանան շնչեն։ Հիմա մենք, ես ժամանակին հայտարում եմ, հիմա էլ ենք հայտարում, ասում ենք, որ այստեղ Ադրբեջանի զինված ուժերը եկել են, մարդկանց կյանքը հարամել են, խաթարել են եւ այլն, հանձնարարականով գնում են այդ համայնքի ղեկավարից կամ, նու ոչ բոլորից իհարկե, մենք ունենք շատ լավ համայնքների ղեկավարներ, բայց գնում են որոշներից հարցազրույցան վերցնում, սա ասում է, չէ, գիտեք ինչ, կա ադրբեջանցը չեն խանգարել մեզ, մենք տեղ եկել չենք, այդ ուր են այդ ադրբեջանցները, որտեղ են նստած։ Հիմա դուք պատկերացնու՞մ եք այս պայմաններում արդյունավետությունը պայքարի որտեղ է, չկա բնականաբար։ Սա էլ իր իսկ սա էլ ինչ է ենարվում քաղաքական շահերի ձեռնելով, որ քաղաքական դժգոհություններ մարդկանց չառաջանա, այսինքն դուք հիմա տեսեք, որքան մեծ պրոբլեմ է առաջանում այս ներքին սխալ աշխատանքների արդյունքում։ Ձեր կառույցը, Թաթուան հիմնադրամը, կրկին փաստահավաք գործնությամբ է զբաղված, հավաքում է նյութեր, ես տեսնում եմ հրապարակումները եւ այլն, դրանցով իշխանությունները հետաքրքրվում են, թե օրինակ բարձրաձայն են, չգիտեմ, ինչ որ մի կերպ այս աշխատանքը ստեղության իրենց հետաքրքրում է, թե գիտեք, մենք այնպես ենք աշխատում եւ հրապարակում, որ բնականաբար պետական մարմինները, նախարարություններ, օրինակ հատկապես այս դեպքում խոսքս վերաբերում է արտաքին գործերի նախարարության դիվանագիտական կորպուսներին, հատկապես մեր խորհրդարանին, որպեսզի նրանք կարողանան օգտագործել, եւ ես շատ հույս ունեմ, որ նրանք օգտագործում են, ես որոշ գիտեմ, որ որոշ մարդիկ, այսպես որոշ դեպքերում այ օգտագործում են պետության, ուղղակի չեմ ուզում հրապարակել թե ովքեր, բայց գիտեմ, որ հստակ օգտագործում են, եւ որովհետեւ դա շատ օգտակար է։ Հիմա եթե մենք այնպես չի, որ հրապարակում ենք եւ գիտեք, ասում ենք անպայման մեր անգամ անվանումը, շատ է լինում, որ ուղղակի նյութերը փակ ձևով ուզում են մեզանից տալիս ենք եւ օգտագործային անվանում եւ այլն, որ հետո կաշկանդվեն խուսափել։ Ինձ համար ամենակարևորը, որ այս խնդիրները, այս փաստերը, ապացույցները դրվեն մեր պահանջների հիմքում,
Ես, այսպես ասեմ, մենք հրապարակում ենք հենց այդ նկատառումը, բայց մենք նաև աշխատում ենք շատ օբյեկտիվ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների փաստահավաք աշխատանքների սկզբունքներին համապատասխան, որ մենք ապահովենք միջազգային լայն այսպես հավաստիություն մեր աշխատանքի նկատմամբ, եւ ասեմ ձեզ, որ մենք ոչ միայն հրապարակում ենք, թե հրապարակում ենք հայերեն եւ անգլերեն եւ ռուսերեն լեզուներով, չէ՞, մենք նաեւ ուղարկում ենք հենց այդ կառույցներին, իսկ ինքներս ենք ուղարկում, որ նրանք օգտագործեն։ Իհարկե այլ բան է տեղեր կա, որ պետությունը պետք է օգտագործի նախաձեռնի եւ այլն, ես հույս ունեմ, որ այդպես արվում է, բայց մենք ինքներս ենք նույնպես ուղարկում բնականաբար։ Արցախից զատ եւս մեկ հարց, պարոն Թաթուրյան, ձեր քաղաքական կարիերան ո՞նց եք պատկերացնում առաջիկայում, հնարավոր է ձեզ տեսնենք այս կամ այն քաղաքական կուսակցության շարքերում, չգիտեմ, քաղաքական պայքարի թաթերաբեմում հնարավոր է տեսնենք, թե ո՞նց։ Գիտեք, ես միշտ աշխատել եմ եւ որպես մարդու իրավունքների պաշտպան եւ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակից հետո նաեւ ինձ համար առաջնահերթ նշանակություն ունի իմ երկրի շահերը, իմ ժողովրդի շահերը, և այդ ուղղությամբ աշխատանք տանելը, մարդու իրավունքների պաշտպանությունն էլ կիզակետում ունենալով իհարկե։ Բայց հիմա ինչ ասել է քաղաքական գործունեությունը, եթե նկատի ունեք կուսակցական գործունեությունը, ես այս պահին դա արդյունավետ չեմ համարում և չեմ էլ պատրաստվում այս պահին զբաղվել, հիմա չունեմ այդպիսի ոչ մտադրություն, ոչ էլ, որովհետև ես համարում եմ, որ դա արդյունավետ ձևը այս պահին ինձ համար արդյունավետ ձևը չէ։ Եվ իսկ մնացածը, ասենք, իմ հանրային դիրքորոշումները հիմնադրամով հիմա ինչ է քաղաքական ասելը։ Քաղաքական ասելը, որ ես իմ երկրի համար մտածում եմ, որ մտահոգ եմ, որ հիմա դա յուրաքանչյուր քաղաքացու իրավունք է սահմանադրությամբ, այսօր յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի իր դիրքորոշումները հայտնել, դժգոհությունը, չգիտեմ, կարծիքը, վերջը, տարբեր հարցերի վերաբերյալ։ Հիմա ինչ բոլորը քաղաքական գործիչներ են, իհարկե ոչ, սա հանրային գործունեությունն է իմ գործունեությունը, և ես այս գործունեությունն իհարկե շարունակելու եմ և համարում եմ դա այս պահին այս ձևաչափով արդյունավետ իմ պետության, իմ երկրին, հայրենիքին և ժողովրդին օգնելու, աջակցելու տեսանկյունից, ես բայց և այս պահին կարծում եմ դա ստացվում է արդյունավետ, որովհետև մենք ամեն դեպքում կարողանում ենք այդ մարտահրավերները, որոնք կան, այսպես դիմակայել դրանց և փորձել այնպես անել, որ մենք բոլորս նպաստել, մեր նպաստի բաժինը բերել, որ մենք դրանք համատեղ հաղթահարենք արդյունավետ ձևով։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին ներ տաղավարում այսօր մեր հյուրներ իրավունքի և արդարության Թաթուրյան հիմնադրամի ղեկավար Հայաստանի Հանրապետության մարդերանքների նախկին պաշտպան Արման Թաթուրյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։